Դեռ որքա՞ն պիտի ապրեմ այս կյանքում, որ կարողանամ լուռ դիմակայել ու էդ չափի մեծ զգացմունքը պահել իմ փոքրիկ ու նուրբ զգայուն սրտում։ Այո, կարոտն է անխնա տանջում ու չի ենթարկվում դատողությանս, բանական մտքիս, ասես ամեն կերպ իշխում է սրտիս ու հրաժարվում հասկանալ, խղճալ, որ այսուհետ ես անզոր եմ, տկար, ուժասպառ ու թույլ, որ էլ չեմ ուզում սպասել, համբերել, տեսնել եմ ուզում ու ամուր գրկել։ Ու ամեն բացված մի նոր առավոտ ինձ խոստանում է, որ դու գալու ես։ Ու հենց էս մտքով, էս նույն սպասումով փորձում եմ էսպես կարոտով ապրել, հույս ունենալով, որ դեռ գալու ես։